Երեկոն կինոթատրոնում 1914-ին ֆիլմը ցուցադրվեց։ Այն նվիրված է առաջին աշխարհամարտի 100-ամյակին, նշանավորելով առաջին համաշխարհային պատերազմի 100-ամյակը, կատակերգությունների, արկածային ֆիլմերի, ուղեգրությունների և կինոժամանակագրության խառնուրդը վերստեղծում է 1914 թվականին բնորոշ Երեկոն կինոթատրոնում։ The old world disappeared. Փոխվեց այն աշխարհը, որը կար մինչև 1914 թվականը։ Կայսրության ժամանակաշրջանը, երկար զգեստներով կանան ժամանակաշրջանը, այդ անմեղ ժամանակները մնացին անցյալում։ Կինոն մեկ դար առաջ նոր ու հետաքրքիր տեսակ էր։ Կինոթատրոնները Մեծ Բրիտանիայում առաջարկում էին մարդամոտ ու աշխույժ միջավայր, որտեղ մարդիկ հանգստանում էին և փախչում առօրյա հոգսերից։ Գեղարվեստական ֆիլմերը քիչ էին, ծրագիրը ժամանցային էր, կարճամետրաժ ֆիլմերի անընդհատ փոփոխվող անվանացանքով ու կենդանի նվագակցությամբ։ Եվ որ դու ցույց ես տալի, թե ինչպիսի ծանր էր դրությունը այն ժամանակ, եւ դու հասկանում ես, թե այդ ծանրը ընթացքում, 100 տարվա ընթացքում դու ինչ պրոգրեսի ես հասել։ Երեկոն կինոթատրոնում 1914-ին ֆիլմը բրիտանական ֆիլմերի 13-րդ փառատոնում միակն է, որ հավաքված է արխիվային կադրերով։ Բրիտանական ֆիլմերի փառատոնը ներկայացնում է բրիտանական ժամանակակից կինոարվեստի լավագույն և հիշարժան աշխատանքները։ Փառատոնը երիտասարդներին հնարավորություն է տալիս բրիտանական ֆիլմերի միջոցով ճանաչել ժամանակակից Բրիտանիան։ Առաջիկայում ֆիլմերը ցուցադրվեն նաև Դիլիջանում, Արմավիրում և Արարատում։ Արման Մալխասյան, Խաչատուր Եսայան, Ժամը լրատվական։